Хэчуан был редкостно возвышенным человеком, воином-добровольцем, патриотом, который был готов защищать родину с оружием в руках, и в течение всей жизни Хэчуан оставался на своем посту. Так описывает Левона Хэчуана председатель Ереванского союза писателей Абгар Апинян. Армянскую литературу трудно представить без имени Левона Хэчуяна. Произведения писателя интересуют как профессиональных критиков, так и просто читателей, в том числе за рубежом. Со страниц своих книг и своей жизни мы видим искреннего и сильного человека, который прямолинейно воплощает свои чувства, принципы и замыслы. В нашем университете 11 апреля состоялся вечер памяти Левона Хэчуяна. Իսկապես գիտեր կյանքը խորքից էր գալիս, մեծ հայքի, մեծ Հայաստանի ներկայացուցիչ էր լինելով ջարդախեսի, պետությունը ստանալով Գյումրիում, ազատամարտիկ էր, պայքարող էր, լինելով պատերազմով և ստանալով նաև պատերազմական կոպումը. Համակերպող չէր, պայքարող էր, Լևոնը հենց այդ տեսակ էր, մարտնչող, արդար, ազնիվ և իհարկե իր տաղանդով նաև ոգեկոչող և ստիպող մտածելու, ուղղելու և իր բաժին պատասխանատվությունը յուրաքանչյուրիս համար ստանձնելու, գիտակցելու սկզբից հետո ստանձնելու. Հայ յուրաքանչյուրն այն լավ ժամանակները, որոնց մասին որի մասին ասաց Պատրիարխը, Հրանտ Մատրովսյանը. Ես կարծում եմ, որ այո, Լևոնով սկսվեցին, Լևոնովը պետք շարունակվեն, շարունակվեն ինչպես մեր վերագիտակցմամբ. Մեկ անգամ ևս անդրադառնալու մեր փորձով, վերագնահատմամբ, ուսումնասիրելով, տարածելով և այո, լավ ժամանակները շարունակվում են, որտեղ Լևոն Խեչյանը կա իր ստեղծագործությունով, իր ոգով, այն բոլոր չափանիշներով, որոնց մասին ես ասացի, մի բան է լավ է, և ցանկացած գրականության համար պատիվ կբերեր նման անհատականության ներկայություն. Многие литературоведы отмечали исключительную мужественность в ощущениях и описаниях драматизма и трагичности жизни человека и, в общем, всего происходящего на Земле. Դուք չեք կարող նա ստեղծել գործունե մեջ չզգալ այդ հոբերգական լիակը։ Կյանքում տեսնել մարդու հոբերգական վերիվարումները, բայց այդ բոլորի մեջ կարգել մարդու, գիտեք ինչպես են բարյուական, հաղթանակ առասակ մարդու պնդությունը, մարդու ուժեղությունը։ Դուք գիտեք, որ մենք Ղարաբաղի պատերազմի մասին լավ վեր մինչև հիմա չենք ունեցել։ Եվ առասարակ մեր գրականության մեր արձակի մեջ Ղարաբաղի պատերազմը չի արտացոլվել այնպես, ինչպես ենթադրվում ենք պիտի լիներ իր ունեցած պատմական նշանակության։ Սա այն պատճառներն ունի, բայց այդ ֆոնի վրա Լևոն Խեչյանի դիրքը սերտի ծանր դրեց, մնում է շատ խոր, շատ արդար, շատ ճշմարտացի պատկերը Ղարաբաղյան պատերազմի առասարակ պատերազմի։ Ենդ որում պետք է Լևոնի ուժն ունենա Ղարաբաղյան պատերազմի մասին գրելիս հայրենասիրական պատրիոտիկայի դիրքը չընկնելու։ Լևոն այդպես չի գնացել, Լևոն Խեչյանը այդպես չի գնացել, դիրք, որի մեջ մարդու հովելքությունը առաջին հերթին։ Особое знамение имеет роман «Дверь Мэгэря», опубликованный издательством «Антарес». Презентация книги состоялась 28 февраля, уже после смерти писателя. Однако Левон Хэчуян успел увидеть сигнальный экземпляр романа. Եթե սա կարկանում եմ, ճիշտ ասած, որովհետև
մենք գոհուն ենք մարդու քաղաքացու գրողի հետ, որ ամենօր բարձր է դեսպոն։ Եվ իր դրած ապաբերած այդ բանավոր թե դրանոր խոսքը ամեն բառի հանդեպ ինքը պատասխանատու էր։ Եվ առաջի իր գրական գործերից սկսած մինչև վերջին տարը, որ գրեց Լևոն Խեչորը, նա հայ մարդու, հայ քաղաքացու, պետության նվիրյալի, պետության զինվորի առարկ էր։ Ես գիտեմ, քանի մարդ մեր երկրում այսօր հասկանում է, թե ով է մեզ համար Լևոն Խեչորը և ով է, քանի մարդ է հասկանում ինչ էր անում և ինչ է անելու Լևոն Խեչորը որպես պարտ և նրա գիրը, որովհետև այն ինչ նա պատգամում էր, այն ինչ նա փորձում էր հասցնել մեզ, պետականության տեսիքի երազանքի մարմացում պետք է լինի, որ պետք է յուրաքանչյուրս մեր մեջ կրենք։ Գիտեք, բազմաթիվ օրինակներ մեր պատմությունից կարող ենք հիշել, սխալների, քաջագործությունների, ազնազոհությունների, բայց այն ինչ որ արեց Լևոն Խեչորը իր կյանքի վերջին 4 ամիսներին, 4-5 ամիսներին, դա հավատացեք, երբ պատմությունը ես վստահ եմ ցույց տա, մեր պատմության մեծ ազգային սխալ գործություններից մեկն է, որովհետև ավարտել եւ մեզ հասցնել Մհերի դրան գիրքը վերը, այնպես չլինի, որ պաթետիկ բարելավությունը միտը չէ սիրում, մեր գոյության ճանապարհի, մեր ճանապարհի մասնավորելու եւ գաղտնի կանխանշելու այդ մեծ գիրքը մենք ուշադիր կարդալու կարիք ունենք, եւ մեր ճանապարհը հավատացեք այդ գրքի տված խորհուրդները պետք է նախատեսենք, հակառակ պարագայում մենք անխուսափելի պատմություն ենք կրելու։ На мероприятии также присутствовала режиссер документального фильма о Левоне Хачояне. Джульетта Кожуян рассказала о писателе через истории съемочных дней. Մի խոսքով ուրախ եմ, որ այդ էլ բոնե արեցի, բայց ցավոք սրտի չտեսա։ Ինքը ասում է, չէ, իր խոսքի մեջ, որ առաջալի նման արվեստագետներ աշխարհին գալիս, որ Աստծո աղոտ կհասցնեն Աստծո։ Ինքը ինչքան կա, ինչքան մեր գրականությունը կա, մեր լեզուն կա, այդ աղոտքը այդ գրականության միջոցով կշարունակվի, մեր աղոտքը Աստծուն կհասցնի։ Ну а студенты нашего университета прочитали отрывки из произведения Левона Хачояна, а также его воспоминания. Իրենց արյան մեջ անընդհատ կենսական ավիշ են ներարկել։ Նախադասություններն առանց ավիշի անզոր են դրվում։ Մտքերը ստոք։ Սուվում անցյալ ինչ են ուզում։ Այսպիսի ճանապարհորդություն, այսքան երկրներ, այլ ինչ են ցանկանում։ Այս մոլորակի, այս մարդու փրկության ճանապարհն անցնելու այն երկրի միջով, որտեղ նրա բնակիչը ում է կառուցում, որտեղ պահում է իր արվեստագետին, իր գործարանները, իր կնոջը, իր զավակները։ Ուժը դայս կապես այդպես է, բայց ոչ ինձ համար։ Գրելու ժամանակ ես աշխատում եմ գրել երևի առաջին հերթին բավարարելու ինքսին։ Դա մեծ վահանջ է, որ այն աշխում ապտում։ Ազգի ոգին թուլացել է։ Այս պահին հայրենիքի շահը պետք է բարձր դասենք ամեն ինչի։ Ես մտածում եմ, որ մշակույթն է ազգի արժանապատվությունը, իսկ արժանապատվություն չի լինում առանց մշակույթի։ Ճանապարհների ճանապարհներին նայնությունը ցնուր ճաշակելուց հետո ինքնապահպանության վնասով, կուրորեն, առանց որևէ հետի մտքի վերադառնում է հայրենի երկիր։ Իսկ հիմա եկել էր մեկը, որ նոր անմբռնելի վտանգավոր վարչապետություն էր կառուցում, կոտորակել համընդհանուր ոգին, չնայած ազնվել մեծ տան կառավարիչների օրենքներին։
İnkın ankam, yetmek çenk yığı. Mezani tedo ede mınasır. Mer patmakan hayreniki martatap dolu vıra. Yutakan el yetmer şvati kompisa. Yete kahakı mi otarakan ansni, yetmek otarakan insaydı, yet otarakan hi kompis kılınan. Yete pohotsun tahta hoki mi hokun sayte, yet et mi hoku kompis kılınan. Yete pohotsun martı şanı sayte, yet şan kompis kılınan. Hoş tamam. Dayı. Մեջ բաց է, ես իրենց կողնեմ։